Հիմա ինչպես հնարավոր կլինի հաղթել հաջորդ համապետական ընտրություններին, մի պայմանում, եթե Հայաստանի բնակչության գոնե 1.5 միլիոնից ավելի մարդ մասնակցի այդ ընտրություններին։ Հիշեցեմ, որ նախորդ ընտրություններին մասնակցել է մոտավորապես 1 միլիոն 200 հազար մարդ։ Այդ կերպ մեզ պետք է գոնե 1 միլիոն 500 հազար մարդ ընտրելու իրավունք ունեցող 2 միլիոն 600 հազար մարդուց։ Գոնե 1.5 միլիոնը մասնակցի։ Այդ 300 հազար լրացուցիչ ձայները, որոնք կգան, իրավիճակ են փոխելու։ Եվ շատ կարևոր է, որպեսզի այն քաղաքական ուժերը, որոնք մասնակցում են, իրենք հասկանան սա եւ փորձեն միասնաբար գործել։ Հիմա ամբողջ խնդիրն այն է, թե ինչպես այդ մարդկանց դուրս բերել։ Այդ մարդկանց ի դեպ դուրս բերելուն շատ է օգնում նաև այսօրվա քաղաքական ռեժիմը իր տեռորով, իր ահաբեկչությամբ, որտեղ շատերին արդեն դա սկսում է զզվացնել, շատերը արդեն անտարբեր իրենց իրավիճակից դուրս են գալի, մտնում են ընդդիմադիր դաշտ, բայց միևնույն է, շատ կարևոր է, որպեսզի քաղաքական դաշտում հայտնվեն նոր քաղաքական ուժեր, նոր քաղաքական անուններ, որտեղ մենք նաև նոր քաղաքական մշակույթի կարիք ունենք։